Տիկին Հակոբյան այսօր կողոպտացան իրենց ճակատագրի վերաբերյալ որևէ ստանելի նախ այդ տղաների ճակատագիրը պարզելու համար ինչ է պետք անել եւ արտասվել ինչ սպասելիքներ ունի իշխանությունից Ճիշտ ասած, առաջին տպավորությունս շատ վատ է, այ ծնողները, կանայք, անհայտ կորածների, զոհված ազատամարտիկների լռության րոպե են կազմակերպել կառավարության շենքի դիմաց, որին սատարում է համահայկական ճակատ շարժումը, համահայկական ճակատ կուսակցությունը եւ տպավորությունս շատ վատ է, կառավարության շենքի դիմաց կանգնած են ոստիկանները, ավելի շատ քան ծնողներն են, ես չեմ հասկանում, սա մերօրյա ոստիկանների կառավարության իշխանության կողմից հարգանքի տուրքն է, գլուխ խոնարհելն է, ուղղված անհայտ կորածների, զոհված ազատամարտիկների ծնողներին, կանանց, սա մերօրյա չափանիշն է էթիկայի նորմերի, սա է մեր մակարդակը, սա է մեր հայության ունեցածը, մեր արժեքները, ուր ենք մենք, ուր ենք կորել, ուր են մեր արժեքները, ուր են մեր էթիկայի նորմերը, սա ինչ է, սա վախենում են ինչ է, ծնողները կանայք պիտի գրոհեն, կառավարության շենքի վրա, ում են պահպանում, ում է ուղված սա, ես ուղղակի շշմել եմ տեսնելով այս տեսարանը, ճիշտ ասած նման դիմավորումից արդեն ակնկալիքից սպասել չի կարելի, ոնց կարող ենք ակնկալիք ունենալ մի իշխանությունից, որն իրեն պահել չգիտի, նախ եւ առաջ պետք է կառավարական մակարդակով դիմաց հարևան պետության կամ աշխարհի միջազգային կազմակերպություններին, թե գերիների վերադարձի, թե անհայտ կորածների հարցը պարզելու ուղղությամբ, առանց կառավարության միջնորդության, իշխանության մարմինների չենք կարող ոչ մի հաջողություն գրանցել։ Պետությունը ինքը պիտի կանգնի թիկունք թե զոհվածների ընտանիքներին, թե անհայտ կորածներին, չէ որ նրանք մեր հայրենիքն են պաշտպանել, մեր սահմանն են պաշտպանել։ Նկատենք, որ ձեր նշած ոստիկանական ուժերից նաև կարմիր բերետավորներն են այստեղ, երևի նկատում եք ձեր բողոք ավելի շատ ուղղված է, որ կարմիր հատուկ ճակատայիններն են այստեղ գտնվում։ Իհարկե։ Ուժերը կարգը պետք է պահպանեն, բայց եկեք ուղիղ խոսենք կարմիր բերետավոր հատուկ ճակատայինների։ Իհարկե, դա բնական է։ Կարմիր բերետավորների մասին է խոսքը, ոչ թե հասարակ ոստիկանների, ովքեր կարելի ասած պահակի դեր են կատարում կառավարական շենքի մոտ։ Տեսեք, ներողություն, դուք ասացիք, որ համահայկական ճակատ կուսակցությունը աջակցում է, այդ կուսակցության ղեկավարը Արշակ Կարապետյանն է, ով եղել է պաշտպանության նախարար, օրինակ ինքը կոնկրետ ինչ-որ քայլեր ձեռնարկում է, որ հիմա գտնվում է Մոսկվայում, իր կապերով որոշակի տեղեկություններ ճշտում է, այդ թվում եւ անհետ կորածների, գերեվազվածների հետ կապված։ Նախ համահայկական ճակատ կուսակցության ղեկավարը Արշակ Կարապետյանը չէ։ Համահայկական ճակատ կուսակցության ղեկավարը Արսեն Վարդանյանն է։ Համահայկական ճակատ շարժման ղեկավարն է Արշակ Կարապետյանը։ Իհարկե, բոլոր ակցիաներին, բոլոր կազմակերպած ցույցերին, նստացույցերին համահայկական ճակատ շարժումը եւ համահայկական ճակատ կուսակցությունը բավականին ակտիվորեն մասնակցում է եւ մասնակցում է գերիներին իշխանություններից պահանջելու, որ գերիներին հետ վերադարձնենք այդ կուսակցության ներկայացուցիչները եւ շարժման ներկայացուցիչները։ Ինչ առարկայական չեմ կարող կոնկրետ ես անհատը ինչ որ առանձին առանց պետություն ներկայացնելու, առանց լիազորություն ունենալու համապատասխան գերատեսչության, ինչ որ քայլ ձեռնարկել արտաքին աշխարհի հետ։ Ես պիտի ունենամ այդ գերատեսչությունների միջնորդությունը կամ լիազորությունը, պիտի լիազորված լինեմ, որ այդ հարցով զբաղվեմ։ Ինչ վերաբերվում է Արշակ Կարապետյանին, ապա ինչպես գիտեք, նա հետապնդման մեջ է եւ չի կարող պետության անունից հանդես գալ, պահանջել գերիներին կամ էլ Հայաստանից պահանջել, որպեսզի թեպետև էլի պահանջում ենք, պահանջել, որպեսզի ինքը բանակցություններ վարի եւ մեր գերիներին վերադարձնի։ Մի գլուխ խոսում ենք խաղաղության պայմանագիր ստորագրելու մասին, բայց չենք դնում մեր գերիների վերադարձը։ Չէ որ նրանք են հայ, անկախ նրանից, ինչ պաշտոն են զբաղեցրել, ինչ դիրքում են եղել հասարակ զինվորականից սկսած մինչև վերնախավ, ովքեր գերի են, բնական է թշնամու թուրքի ձեռքում են, հետեւաբար առաջինը նախ եւ առաջ պիտի
պարտադրվի, պահանջվի վերադարձ, հետո սկսվի խաղաղության թեմայի շուրջ քննարկումներ, ոչ մի կետ չի կարա ստորագրվի։ Ինքն էլ այդ խաղաղության պայմանագիրը դա